Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Այսօր տեղի է ունենում նոր ձևավորված կառավարության առաջին նիստը, և ես նախ ուզում եմ փոխվարչապետներին և նախարարներին շնորհավորել նշանակման առիթով և հաջողություններ մաղթել։ Առաջիկայում իհարկե մենք կանդրադառնանք մեր անելիքներին, բայց ամբողջական անդրադարձ կունենանք կառավարության 2026-2031 թվականների գործունեության ծրագրի քննարկումների համատեքստում։ Իհարկե ակնհայտ է, որ մեր գործունեության մի հսկայական հատվածը լինելու է շարունակականության ժանրի մեջ, բայց նաև ակնհայտ է, որ մենք պետք է անենք որոշ վերանայումներ, մեր աշխատանքը ավելի արդյունավետ իրականացնելու համար, այն ինչ նախորդող շրջանում չի ստացվել, մենք իհարկե պետք է վերլուծենք և վերլուծում ենք և վերլուծել ենք դրա պատճառները և պիտի անենք անհրաժեշտ հետևություններ, իսկ այն ինչ ստացվել է, դա էլ պետք է վերլուծենք, վերլուծել ենք, վերլուծում ենք և պետք է առավել արդյունավետ մոտենանք հարցերին և փորձենք մեր աշխատանքը դարձնել առավել արդյունավետ։ Կառավարության կազմում, կառավարության նիստին առաջին անգամ է մասնակցում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Դավիթ Թադևոսյանը, և ես ուզում եմ ողջունել ձեզ և հաջողություն մաղթել, և նաև վարչապետի աշխատակազմի ղեկավար Լիլիթ Մակունցը, ձեզ էլ հաջողություններ եմ մաղթում և ողջունում եմ։ Եվ այժմ անցնենք կառավարության նիստի օրակարգի հաստատմանը։ Օրակարգի նախագծի վերաբերյալ կան առաջարկություններ և դիտարկումներ։ Չկան։ Ըստ այդմ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության։ Ովքեր են կողմ դրա հաստատմանը։ Դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը։ Փաթեթի վերաբերյալ կան առաջարկություններ, դիտարկումներ։ Չկան։ Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա հաստատմանը։ Դեմ չունենք, չզեկուցվող հարցերի փաթեթը հաստատված է։